Խորապես համոզված եմ, որ պարոն Ալեքսանյանը մի վայրկյան ուշացավ եւ չհասցրեց գրանցվի։ Արդեն 5 տարվա ընթացքում այդ ուշացումները քրոնիկական են, պարոն Ալեքսանյան։ Ձեր ֆրակցիա փոխհավաքվեք, մի հատ ժամացույց առեք մարդուն։ Ձեզ ո՞նց կլինի։ Ձեր ժամանակը գնում է։ Ոչինչ, իմ ժամանակն է, ոնց կուզեմ, նենց է կտնօրինեմ։ Կա մի հատ եզրույթ, որը կոչվում է ռացիոնալիզացիա։ Դա այն չի, որ ձախ ականջը աջ ոտով քորելու փոխարեն կարելի է աջ ականջը աջ ձեռքով քորել։ Դա ցանկացած անտրամաբանական պնդում, պարոն Քոչարյան, ներողություն եմ խնդրում, բայց պարոն Քոչարյան, ես դիմում եմ տիկնոջը, խնդրում եմ մի զբաղացրեք իրան։ Կա մի երևույթ, որը կոչվում է ռացիոնալիզացիա։ Դա ցանկացած անտրամաբանական բան տրամաբանական փաստարկներով հիմնավորելու տենդենցն է։ Օրինակ խոսքը, ասում են, աշխարհի բոլոր դժբախտությունների հեղինակը կանայք են, որովհետև կանայք են տխմարների ծննդաբերել։ Հիմա պատասխանը մոտավորապես այդ տրամաբանության մեջ է։ Չէ, կանայք են ծննդաբերել, ուրեմն կանայք են մեղավոր։ Ասում է, Նիկոլ Փաշինյանը տրամաբանական եզրակացության է եկել։ Չէ, տիկին Կյուրեղյանի հարցը շատ ավելի պարզ էր, ասում էր, դուք այդ տվյալները ունեք, թե չէ։ Որովհետև տվյալների հիման վրա, ասենք տրամաբանություն քննարկենք ստեղ իրար հետ։ Տրամաբանականությունը շատ սուբյեկտիվ հասկացողություն է։ Կամ ասում է, եթե գա Հայաստան դաշինքը, կլինի պատերազմ։ Այդ ինչի՞ց ելնելով եք ասում։ Միգուցե հետ գնաք նայեք, թե պատերազմ ով բերեց, ինչպես եղավ, ինչ դիրքորոշում ուներ Նիկոլ Փաշինյանը մինչև հեղափոխությունը, հեղափոխության ժամանակ և մինչև 20 թվականը։ Միգուցե տենց գա, չէ, մարդը վարքագիծ ա ունեցել, այդ վարքագիծը, անցյալի վարքագիծը պրոյեկտեք ապագայի վրա և տեսեք, թե ինչ կարող է դա բերի։ Բայց չէ, եկել եք արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը ներքաղաքական հայտարարություններ անում։ Իսկ պարոն Ռուբինյան, ձեր ասածը, Ալմաթայի հռչակագրի մասին շատ եմ խոսել, իմաստ չունի, ասում եմ, հասկացողը մի անգամով կհասկանա։ Վերջի հանդիպումը, որ եղավ, տեղի ունեցավ Աղվերանում, կողմերը փոխանակել են փաստաթուղթ սահմանազատման քարտեզները որոշելու ընթացակարգի վերաբերյալ։ Բա Սովետի գենշտաբի 75 թվի քարտեզները, որ տենց թմբկահարում էիք, ի՞նչ եղավ, եթե պետքա կողմերը իրանք որոշեն։ Արմենուհի Կյուրեղյան։